Մայիսի 21-ին օրը ցերեկով Աբովյան քաղաքի Կոտայքի փողոցում գտնվող գազալցակայանի մոտ կրակոցներ էին հնչել։ Տարածքն ասես վերածվել էր մարտաֆիլմի նկարահանման հրապարակի, սակայն այստեղ ամեն ինչ իրական էր՝ մեքենաներով հետապնդումներ, բախումներ, հրազեն, կրակոցներ։ Այս մասին ոստիկանության Կոտայքի բաժնում տեղեկություններ ստացվեցին։ Ձեռնարկվեցին միջոցառումներ, հասարակական կարգը կոպտորեն խախտած անձանց ինքնությունը պարզելու եւ հայտնաբերելու ուղղությամբ։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, զենքի գործադրմամբ զուգորդված խուլիգանության հատկանիշներով։ Նախաքանության շահերից ելնելով չենք կարող ներկայացնել դեպքի բոլոր հանգամանքները։ Պարզվել է, որ Toyota եւ Opel մակնիշի ավտոմեքենաները իրար բախվելով մտել են գազալցակայանի տարածք։ Այնուհետև մեծ արագությամբ Toyota-ի հետնամասին է բախվել մեկ այլ ուազ մակնիշի ավտոմեքենա։ Toyota-ից իջել են երկու հոգի, կրակ բացել Opel-ի ուղությամբ ու դիմել փախուստի։ Ոստիկանության քրեական հետախույզներին հաջողվեց պարզել խուլիգանությունը կատարած անձանց ինքնությունը։ Խուլիգանություն կատարելու կասկածանքով Զվարթնոց օդանավակայանից ոստիկանության Կոտայքի բաժին բերման ենթարկվեց 1981 թվականին ծնված Բայանդուր Աղաջանյանը։ Միջոցառումներ են ձեռնարկվում հասարակական կարգի դեմ ուղղված հանցագործությունը կատարած մնացած անձանց, հրազենները եւ ավտոմեքենաները հայտնաբերելու ուղղությամբ քննությունը շարունակվում է։